Եթե ձեր վարելու իրավունքի զրկման ժամկետը լրացել է մինչև հուլիսի 6-ը, օրինակ զրկվել էիք 2025 թվականի մարտ ամսին և արդեն իսկ լրացել է զրկման ժամկետը, ապա հուլիսի 6-ից սկսած դուք ունեք 1 տարի ժամանակ վերականգնելու ձեր վարորդական իրավունքի վկայականը։ Դրա համար անհրաժեշտ է մուտք գործել roadpolice.am կայք։ Կայքի ներքևի հատվածում կա հաշվառման քննական ծառայություններ, սեղմել մուտք, մուտքագրել հանրային ծառայության համարանիշը և հեռախոսահամար, այնուհետև սեղմել մուտք։ Մուտքագրեք թվերը նույնականացման համար։ Այստեղ ծառայությունների պատուհանում կա նոր պատուհան՝ հատուկ զրկվածների համար։ Նշել այդ պատուհանը և ընտրել ձեզ հարմար հաշվառման քննական բաժինը, այցելության օրը և ժամը։ Գրեք ձեր էլեկտրոնային հասցեն և սեղմեք ամրագրել կոճակը, այնուհետև կստանաք ձեր կտրոնը, որով ամրագրման օրը պետք է այցելեք հաշվառման քննական բաժին, կատարեք վճարում և ստանաք վարորդական վկայական։ Տեղում կարող եք վճարել 12 000 դրամ և ստանալ նոր 10 տարվա ժամկետով վարորդական վկայական։ Իսկ թվային վկայական ունենալու համար 6000 դրամ։